Ձերքդ լավ մեկնես, թվում է Արարատի գագաթից մի բուրձյունը ափիդ մեջ է։ Ալեհեր Հսկան Խաչի գյուղի ճամփեքից է այսքան սիրուն նայում։ Սպիտակի մեջ միակ տարբերվողը հրանոտն է։ Պատերազմի օրերին են բերել ու սահմանապահ Խաչկի մուտքի մոտ կանգնեցրել։ Սամանի բերան 200 մետրի վրա հող ենք վարում, հող ենք ցանում։ Ամենաթեժ մոմենտինը կոմբայնը ամենասամանի բերանը քաղելա։ Թուրքի աչքերի մեջ նայելով 1900 մետր բարձրության վրա խաղող են աճեցնում։ Չլսված բան է, ամպերին մոտ խաղող է աճում։ Դան վերջի վարելա հող վերջանում է ու ոդդ գցնես մտնում Նախիջևանի հողը։ Նախիջևանի դիրքերն են այստեղից ուղիղ գծով մի քանի մետր հեռավորության վրա Նախիջևանին պատկանող սարերն ու բարձունքներն են։ Այս պահին մենք գտնվում ենք Չեզոք գոտում ու թշնամու ուղիղ նշանառության տակ, սակայն խաչիկցիները կեսկատակ կես լուրջ ասում են, որ իրենց թուրքերը խելոք են, չեն կրակում։ Խելոք չեն, խելոքացրել ենք, գյուղամիջում են ուղում։ Հայկական բնակավայրերից կտրված Նախիջևանի պռնկին նորածինն արդեն զինվոր է։ Ադրբեջանցիների վրա վստահ չեմ։ Ես մեր գյուղացիների խիզախության վրա եմ վստահ։ Մեր գյուղում փառք ասում արտագաղթ չունենք, թե այս իրավիճակից, թե նախկինում էլ այդպես ուժեղ չենք ունեցել արտահոսք։ Գարունը գա, մի մարդու նման դաշտերը կգնան։ Գյուղում ոչ մեկը չի կասկածում, մշակելով են հողին տիրություն անում։ Խաչիկցուն էստեղ պահողը էս հողն է, կոնկրետ այս հարթավայրն է, Խաչիկցին իր հացը, իր ընտանիքը պահում է այս հողերով։ Տներում, որ բարձր խոսեն, Նախիջևանի դիրքերում կլսեն, բայց հետո ինչ ասում են, թող լսեն։ Տիկին Գոհարը, որ քանի ձմեռ է գյուղի երեխաներին կարպետ գործել է սովորեցնում, որոշել է եկող տարի ավելի շատ է վարել ցանելու։ Իրանք տեսնեն, որ մենք ստեղ ենք, եթե մենք հրաժարվենք մեր հողերը մշակելուց, իրանք կարից առիցավորվեն, իրանք կմտածեն, որ մենք այ հարայ հաղտանակեցինք։ Տան առաջին հարկը Գոհարը թանգարան է դարձրել, գյուղում եղած չեղած ամեն հինը բերել խնամքով պահում է։ Մարդ ես, հանկարծ Ալիևի GPS-ի խելքին փչի, որ այս կողմերն էլ իրենցն է, Գոհարը իր հեղենապացույցներ ունի։ Այս հեռախոսը մեր գյուղի ամենահին հեռախոսն է, ինքը կամուտատորին միացրած էր, սենց բացում էիր, վերցնում էինք, ինքը կամուտատորն ասում էր, ում եք ուզում, ասում էինք միացրեք Երևան, ես ինչ տեղը, ու այդ կինը միացնում էր, ստեղ շատ հավաքածուներ ունենք, ամբողջ կոլխոզը, որ սովետական միությունը քանդվեց, ամբողջ դակումենտացիան, այդ հաշվապահի գրագրությունը, փլուզվեց, չէ կոլխոզը, ստեղ կա, ինչքան ոչխարի հոտա ունեցել, որ ինչքան կովա ունեցել, ում աշխատավարձով ինչքան ա եղել, ում կովի անունը ինչ ա եղել, ինչքան հետաքրքիր։ Ձմեռվա երկար գիշերները Գոհարը գյուղի աղջիկներին կարպետ գործելու գաղտնիքների հետ պատգամներել է տալիս։ Ես ասում եմ, որ դուք միշտ պիտի ձեր, եթե մենք մեր ազգայինը չիմանանք, մենք չենք կարող ցանկացած թշնամու լեզուն փակել։ Մենք պետք է խորանանք մեր ազգային մշակույթի մեջ, չունեն ազգային մշակույթ, կես բերանից դուք իրանց կհաղթեք։ Խաչիկում Նախիջևանի թուրքերի լեզուն փակում են տղամարդիկ զենքով, կանայք մշակույթով ու ազգային ճաշերի համուհոտով։ Գայանե Բալայան, Աշոտ Մնոյան, Հայլուր։